Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Ներեք հարց չեք կարող տալ, որտեղ հարագի զեկուսման, զեկուսումից հետո կարող տալ, եզապակիչ ելույթից հետո։ Մենք որպես ընդհացակարգ չունենք, որպես այդպես։ Տեսեք, ինձ մի քիչ անհանգստացրեց Տիկին Դավոյանի խոսքը, ինքը ասում է, որ Պարոն Վարդանյանը չի կարող այդպես իր միտքը ձևակերպել, դա միայն… Տիկին Դավոյան, Պարոն Վարդանյան, խնդրում եմ… Ես ուզում իմանալ սա վերաբերում Պարոն Վարդանյանի, թե ինձ էլ է վերաբերում, իմ միտքը ձևակերպելիս պետք է թույլտվություն խնդրեն, թե ինչ պիտի անենք։ Մենք… Չէ… Բարով արդեն, նախ ասեմ, որ ես ձեզ խոսքի հնարություն տվեցի, թե մեր ընթացակարգով նոյնպան եզրափակիչ ելույթից հետո նախատեսված չմեկ, և մենք 7-րդ գումարում ունեինք պրակտիկա, որը լավ բանի չհանգեցրեց, ասում ենք, դա ունը տվել են ինչ-որ մեկի կարա արտահայտվի, և դա վերածվում էր կներեք մշտական պինպոնգի, մենք 8-րդ գումարման շրջանակներում այդ պրակտիկան չենք կիրառելու։ Դրա համար խնդրում եմ էլի շատ ավելի ուշադիր եղեք ելույթներին, և ելույթները այնպես կազմակերպեք, որպեսզի համաձայն ժամանակահատվածում և քննարկման ընթացքում դրանք ծավալվեն։ Ոչ, գլխավորում եմ, ոչ, որովհետև նման ընթացակարգ չկա, պարոն Վարդանյանին հաշվի առնելով ամեն հնարավորություն տվեցի, բայց դուք հնարավորություն կունենաք մյուս նախագծի քննարկման ընթացքում առաջադառնալ այս հարցին, գլխավորում եմ, ընթացակարգը չխախտեն։ Եզրափակիչ ելույթի համար հիմա խոսքը տալիս եմ պարոն Քերոբյանին, խնդրելով պարոն Քերոբյանին ներկայացնել նաև իր դիտարկումները Հայաստան խմբակցության կողմից պաշտոնապես ներկայացված գրավոր առաջարկների վերաբերյալ, որից հետո տեղեկ ասում եմ բոլորին, որ մենք կազմակերպելու ենք այս առաջարկների քննարկման և քվեարկության գործընթաց, ու քննարկելը քննարկելու ենք հիմա, հետո քվեարկելու ենք։